Ողջույն, առողջ նախագծի շրջանակներում Գրիգոր Նարեկացի բժշկական կենտրոնի նորածնային բաժանմունքի վարիչ Մարի Դարակչյանի հետ խոսելու ենք մայրիկներին շատ հուզող մի խնդրից։ Խոսքը աղեղի թերի, այսպես ասած, գազիկների մասին է։ Ողջույն բժշկուհի, շնորհակալ եմ, որ գրկին մեզ հետ եք և փորձեք ձեր օգտակար խորհուրդներով հանգստացնել մեր մայրիկներին և ուղղորդել նրանց։ Համարվում է, որ աղեղի թերը դրանք կյանքի մի էտապ են, որի միջով անցնում են 40-ից 70% նորածինները։ Կա աղեղի թերի սահման, որից դուրս արդեն դա չի կարող համարվել աղեղիթ։ Հիմնականում դրանք անզուսպ լացի էպիզոդներ են, որոնք սկսվում են 3 շաբաթականից, կարող են տևել օրական 3 ժամ եւ ավելի, շաբաթական 3 օր եւ ավելի, եւ տևողությունը ընդհանուր առմամբ կարող է լինել 3 ամիս եւ ավելի։ Սովորաբար 4-5 ամսական հասակում արդեն շատ երեխաների մոտ նրանք ինքնուրույն անցնում են ներկա պահին, թե եվրոպական, թե ամերիկյան բժիշկների տարբեր ասոցիացիաներ, որոնք զբաղվում են այս խնդրով, նշում են, որ աղեղի թերը չեն համարվում հիվանդություն։ Պետք չէ բուժել, պետք չէ պայքարել, իհարկե պետք է փորձել հանգստացնել բալիկին, որովհետև կարծում եմ, որ ամենաամուր նյարդերով ծնողներն էլ տեղի են տալիս, երբ երեխան օրական 3 ժամ եւ ավելի անզուսպ լաց է ունենում։ Կուզեի, որպեսզի անդրադառնայինք ֆիզիկական մեթոդներին, այ ինչպես կարելի է հանգստացնել, որովհետև շատ հաճախ մայրիկները միանգամից փորձում են դիմել դեղորայքային բուժմանը, միջամտությանը։ Նախ շատ կարևոր է հասկանալ, թե ինչ տևողության մասին ենք խոսում։ Եթե վերցնի մայրիկը փոքրիկ թղթի կտոր եւ փորձի օրերը նշել ժամերով եւ նշել, թե օրվա ընթացքում ինչքան է տևում լացը, եւ նշի քնի ռեժիմը, տվյալ երեխայի եւ ուտելու ռեժիմը, մենք կկարողանանք ավելի հեշտ օգնել մայրիկին եւ այդ ամենօրյա օրագրերի պահումը ցույց կտա շատ մայրիկներին, որ երեխայի գումարային լացի տևողությունը այդքան երկար չէ օրվա ընթացքում, եւ շատ հեշտ է գտնել այդ լացի պատճառը, երբեմն նան կապված չէ հենց աղեղի թերի հետ, այլ կարող է ունենալ այլ խնդիրներ երեխան, եւ եթե իրոք վստահ է մայրիկը, որ այդեղ աղեղի թերն են պատճառը, իհարկե բալիկին հանգստացնելու շատ տարբերակներ կան, եւ առաջինը դա այն տարբերակն է, որ մայրիկը ինքը պետք է հանգիստ լինի։ Գիտենք, որ շատ կանայք ունեն հետ ծննդաբերական դեպրեսիա, եւ խնդիրը բավականին լուրջ է, եւ կինը ունենալով արդեն իսկ ընկճված վիճակ, գումարվում է երեխայի լացը, եւ նա փորձում է արդեն ամեն կերպ կենտրոնանալ այդ լացի վրա եւ անել ամեն հնարավոր բան երեխայի լացը դադարեցնելու համար։ Եվ ամբողջ աշխարհում ապացուցած է, որ այսպես կոչված թափահարված երեխայի համախտանիշ, հա, երբ որ երեխային անզուսպ թափ են տալիս լացը կտրելու նպատակով կամ այլ նպատակով, որը խիստ վտանգավոր է կյանքի համար երեխայի, հենց առաջանում է շատ հաճախ հետընդաբերական դեպրեսիա ունեցող կանանց մոտ։ Երեխաները շատ հաճախ հենց մայրիկների էներգիայից են սնվում, եւ երբ անհանգիստ է մայրիկը, անհանգիստ է նաեւ բալիկը։ Պորտալարը կտրվում է ծնվելուց հետո, բայց այդ հոգեբանական պորտալարը ասվածը իհարկե դեռևս երկար տարիներ ամուր կապ է ստեղծում, եւ իրոք մոր տրամադրությունը եւ մոր վստահությունը երեխային խնամելու հարցում մեծ դեր ունի։ Մայրը կարող է գրկել, դնել երեխայի փորիկը իր փորին, ավելի շատ այդ դիրքը բավական հարմար է լինում, ձեռքով հանգստացնող շարժումներ անել, մերսել երեխային, երբեմն դնել ցերեկվա ժամերին փորի վրա պարկած դիրքում երեխային։ Ինչի եմ նշում ցերեկվա ժամերին, երբ մայրիկը արթուն է եւ երեխայի կողքն է, որովհետեւ գիտենք, որ գիշերվա ժամերին անվտանգ դիրքը դա միայն մեջքի վրա պարկած դիրքն է, փորի վրա դրած դիրքում, եւ զարգանում է երեխայի ընդհանուր մկանային տոնուսը, եւ որովայնի առաջային պատի մկաններն են ավելի լավ զարգանում, եւ աղիներն են խթանվում այդ դիրքից, եւ նրանց պերիստալտիկան լավանում է, եղած այդ գազիկները, որոնք այսպես ասած կան, հա, որոնք կարող են լացի պատճառ դառնալ, ավելի հեշտությամբ է դուրս բերում երեխան։ Երբեմն նաեւ տաքացնող միջամտություններն են օգնում, կտոր են արթուկում դնում են բոլորին։ Այո, երբեմն ավելի մի փոքր գոլից տաքի գնացող լոգանքի կազմակերպումն է օգնում, բայց պետք է այստեղ նշել, որ իհարկե սահմանը եւ չափը պետք չի անցնել, որովհետեւ կարող են նաեւ տրավմատիկ հետևանքներ լինել երեխայի համար։ Բացի դրանից շատ կարեւոր է կենցաղային աղմուկի ստեղծումը։ Թվում է, թե կենցաղային աղմուկը, այո, անգամ հեռուստացույցը, որը անընդհատ միացված է ոչ բարձր ցայնի վրա, ձեր նշած փոշեկուլը, ձեր նշած վարսահարդարիչը երբեմն օգնում են երեխային շեղվել։ Պետք է շեղել երեխային, չկենտրոնանալ երեխայի լացի վրա եւ թույլ տալ, որ երեխան նաեւ լաց լինի, որովհետեւ մենք գիտենք, որ նաեւ նորմայում երեխան օրվա մեջ պետք է
լացի ժամեր ունենա, եւ այդ լացի ժամերը կարող են լինել 1-2 ժամ։ Մենք վախենում ենք չլացող եւ քնող երկար երեխաներից, եւ շատ ուրախանում ենք, որ երեխան լաց է լինում, շփվում է, որտեղ դա միջոցը, որով նա կապ է ստեղծում շրջապատող իր աշխարհի հետ։ Շատ կարևոր է նաև, որ այս ընթացքում ավելորդ զարգ չտրվի տարբեր դեղորայքների, տարբեր խոտաբույսերի օգտագործմանը։ Այսօր մեր երկրում կան բազմաթիվ դեղորայքներ, որոնք նախատեսված են մի խնդրի լուծման համար, որը իրականում արդեն հասկացանք, որ հիվանդություն չէ եւ հետեւաբար բուժել պետք չէ, եւ այստեղ մենք ունենք խնդիր, որ այս դեղորայքները ազատ վաճառվում են դեղատներում, անգամ երեխաների խնամքի համար նախատեսված առանձնահատուկ են գնում, որպեսզի եթե մեկը չօգնի, օգտագործեն մյուսը։ Եվ շատ հաճախ լինում է, որ անգամ նույն ազդող նյութով երկու տարբեր անվանումներով դեղորայք են տալիս բալիկին։ Պետք է ասել, որ Սիմիտիկոն պարունակող դեղորայքները, որոնք մի առանձին խումբ են, արված են այդ նյութով մեծ ռանդոմիզացված հետազոտություններ, բազմաթիվ, եւ արված են մետաանալիզներ, որոնք ցույց են տվել արդյունքները, որ Սիմիտիկոն տալը ոչ մի կերպ չի տարբերվում պլացեբո տալուց։ Այսինքն երեխայի ոչ լացի տևողությունը պակասում, ոչ անհանգստությունը, ոչ ընդհանուր աղեղիթերի տևողությունը ամիսների տեսանկյունից։ Գեր դոզավորման պայմաններում երբեմն նա բերում է նաև պերիստալտիկայի խանգարման, եւ հետագայում խնդիրներ են առաջանում այս երեխաների մոտ, ընդհուպ մինչեւ որովայնի փկվածության, կղազատման, դանդաղման, սկսում է երեխայի մոտ փսխումներ առաջանալ երբեմն։ Մյուս խումբ դեղորայքները դրանք բուսական դեղորայքներն են։ Այո, մայրիկները շատ հաճախ իրենց մխիթարում են ասելով, որ բուսական է, անվտանգ է, կարելի է տալ ու հաճախ տալ։ Ու հաճախ տալ, պետք է հիշել, որ ամենա ծանր եւ վտանգավոր թույները դրանք իրականում բուսական ծագում ունեն, եւ հետեւապես պետք է հիշել, որ այս խմբի դեղորայքները եւս չունեն անցած հետազոտություններ։ Եվ երրորդ խումբ դեղորայքը, որը որելի տրվում է, դա պրոտոնային պոմպի ինհիբիտորներն են փորձում տալ, մտածում են, որ այդտեղ ստամոքսի թթվայնության իջեցում կլինի, ռեֆլուքսի պակասեցում կլինի։ Ենթադրում են երբեմն, որ լացի պատճառ դա կարող է լինել, եւ օգտագործում են այդ խումբ դեղորայքը, որը ելի արված հետազոտությունը ցույց են տվել, որ որևիցե կերպ լացի տևողության եւ ընդհանուր աղեղի թերի տևողության վրա չեն ազդում։ Կամ մի դեղորայք ընդամենը, որը մետաանալիզների արդյունքում ցուցաբերել է ակտիվություն, այն էլ միայն կրծքի կաթ ուտող երեխաների մոտ, եւ դա լակտոբակտերիաների մի տեսակ է։ Մենք այո ունենք ներկա պահին գրանցած շատ լակտոբակտերիաներով պրեպարատներ, որոնք եւս էլի գովազդվում են որպես հակագազիկային, հակաղեղիթային դեղորայք, սակայն կա մի տեսակ, որը ունի հատուկ կոդ, որով գրանցված դեղորայք, եթե չեմ սխալվում, 1 կամ 2-ն է Հայաստանի տարածքում, եւ միայն այդ տեսակն է, որ ցուցաբերել է լացի տևողության վրա մինիմալ փոփոխություն, ազդեցություն, այսինքն եթե օրինակ կոնտրոլ խմբում լացել են 3.5 ժամ, այդ բուժում ստացող խմբում լացել են 3 ժամ, բայց գլոբալ լացի անհետացում չի եղել։ Այսինքն ուզում հասկանամ, որ մենք ասում ենք, որպեսզի ճիշտը իմանան, բայց դա էլ այդպես նշանակալի արդյունավետ չէ։ Շատ շնորհակալ եմ, եւ ձեր վերջին մի քանի կարևոր գործնական խորհուրդները ուղված այն մայրիկներին, ովքեր խուճապահար սպասում են բալիկի հերթական լացինոպային։ Նախ պետք է առաջարկեմ, որ մայրիկները լինեն հանգիստ, ինքնավստահ, փորձեն գտնել բոլոր այդ հարցերի լուծումները նախապես, եւ չմտածեն, որ առաջին օրվանից, երբ որ երեխայի գազիկները, այսպես ասած, դուրս են գալիս եւ իրանք ներկա են գտնվում եւ լսում են, դա չի նշանակում, որ դեռ երեխան ունի աղեղիթեր, բայց եթե արդեն ունի, դուք պետք է պատրաստ լինեք, հասկանաք, որ ժամերին է դա լինում, փորձեք այդ ժամերը երեխայի կյանքը կազմակերպել այնպես, որ լինի իմ նշած կենցաղային աղմուկը, գուցե զբոսանքի ժամ սահմանել այդ ժամը երեխայի համար, որովհետև նույն դրսում զբոսանքը կարող է հանգստացնել երեխային, նույն մեքենայով զբոսանքը կարող է հանգստացնել երեխային։ Միշտ չվախենալ օգնություն խնդրել տան մյուս անդամներից, ամուսնուց, չվհատվել, որովհետև դա ընդամենը մի անցողիկ շրջան է, կյանքի փուլ է, որտեղ դուք ուղղակի պետք է լինեք նրա կողքը, շրջապատեք նրան հոգատարությամբ, սիրով կերակրեք, եւ կարծում եմ ամեն բան լավ կլինի։ Եվ ամենակարևորը բուժվելուց առաջ մտածել հետևանքների մասին, որովհետև երբեմն դա դառնում է կասկադ, որի վերջում երեխան հայտնվում է որևիցե մի հիվանդանոցում արդեն բավականին լուրջ ախտորոշմամբ, այնպես որ զերծ մնալ դեղորայքի անհիմն եւ անտեղի կիրառումից։